Արամ, ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ, ինչպես գիտենք, խազերը առաջին անգամ է նման մեծամասշտաբ ծրագիր կազմակերպում, ինչ կասեք այդ մասին։ Ուրախ եմ նման որակի միջոցառում կազմակերպելու համար, հուսամ սա չի լինի առաջինը եւ վերջինը, կլինի շարունակական եւ էլ ավելի շատ արտիստներ կմասնակցեն, էլ ավելի շատ կզարգանան ժանրեր, որոնք որ մի փոքր ավելի ստվերում են գտնվում։ Այսինքն սա կստիպի մեր արտիստներին նախ եւ առաջ աշխատել ավելի շատ, որպեսզի հայտնվել այս մրցանակաբաշխությունում, իսկ մրցանակաբաշխությունը ինքը թող ավելի շատ թևեր առնի ու ավելի շատ երաժշտական ժանրեր ու ավելի շատ մասնակիցներ ներառի։ Ինչպես հասկացանք, դուք որպես հյուր եք այսօր, այո։ Երգելու եք։ Չէ, ես այսօր որպես մրցանակի Հանձնող։ Չէ, չէ, չէ։ Մրցանակակիր։ Մրցանակակիր, այո, այսինքն մեկն եմ, որը կարող է ստանալ մրցանակ։ Ահա, դուք այն մարդկանցից մեկն եք։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, իսկ ովքեր են լինելու ձեր մրցակիցները չակերտների մեջ։ Ճիշտն ասած, մրցակից, եթե խոսքը գնում է երգերի մասին, դե երգ ճիշտ ասած չեմ անում, անկեղծ եմ ասում։ Իսկ որ երգն եք ներկայացրել։ Ես ներկայացրել եմ Երևի երգը։ Երևի։ Ինչ կմաղթեք ձեր գործընկերներին։ Դե հաջողություն էս ամեն ինչից էլ դուրս, այսինքն միշտ տեսնում ենք ամեն օր էլ իրար, մաղթում ենք նույնը, լինենք առողջ եւ շարունակենք ստեղծագործել մեր երկրում։ Շնորհակալ եմ, Արամ, ձեզ նույնպես հաջողություն։